Անջած նրան եւ այդպես սորված եք լսելով մեր բաբուներին եմ նրան իմ բաբուկիս եմ նրան եսեն խոսել անան սորված եք եսեք ես չեք սորված լսատս կհաս կնած ձերտած ընկերները կխոսին Ինչպես եմ մերցումը։ Կնավ ես եմ ինչպես եմ կազմավերբությում ինչպես եմ, ինչ էին ես ինք մերցանքի պաները, ինչ պետք է լինեինք։ Դովին ինք ատ դուղամում ինտանք անջացել եմ ով, եմ ինք պանջարել եմ, անջարում ասիմ կիրերին էրպիտոր պանեինք հայրենով անջարդներ Ուրիշ ինչ կար ասենք թե խոսիլ կար։ Այո, խոսիլ։ Ավուսպաները կրելով է ինչ է։ Իսկ ով միան ով որ զատված էր ատոնք մասնակցեցան։ Սե տասնգերները ինչ կնեին որ խոսիլ։ Դե հասկնային որ խոսիլ որ թե ով որ խոսիլ։ Ով որ խոսիլ։ Ձեր տասարանները Ուրեմն գրեթե չեն խոսի, ասենք, հետ չեն խոսի։ Հիմա դուք առօրյա միանձ ձեր մեզ բաբա մեզ ամայն հետ խոսիք։